Բարձր սիրելի հայրենակիցներ, ես չգիտեմ հիմա լսում եք դուք ինձ թե չէ, մի 5 րոպե առաջ ես ուղի եթեր մտա, բայց չէր լսվում, եթե լսվում է, խնդրում եմ ասեք, որ լսվում է, ուրեմն ինչ եմ ուզում ասեմ, մենք հիմա գտնվում ենք Հանրապետության հրապարակում, ավելի ժամը 11-ից այստեղ ենք, փորձում ենք մեր քաղաքացիների հետ, հավասարը հավասարի հետ, խելքի տանք եւ ելքեր գտնենք այս ստեղծված իրավիճակից։ Ուրեմն ինչի՞ մտա ուղիղ եթեր, որպեսզի տեղեկացնեմ, որ մենք այստեղ ենք, քանի որ ուրեմն Հանրապետության հրապարակում կան մի քանի լրատվականներ, ովքեր ամեն կերպ, այսպես ասած, փորձում են մեզ չնկատել, հարցը մենք չենք։ Բայց հարցն ի՞նչ է, որ հենց այս քաղաքականության երեսից, այս ցախողված քաղաքականության երևիցից, երբ ԶԼՄ-ները մոնոպոլիային արել, թե ինչը լուսաբանեն, ինչը չէ, հենց դրա երեսից է, որ նախ Նիկոլը եկավ տարավ վարչապետ, եւ հիմա Նիկոլը մնում է վարչապետ։ Դրանից ելնելով ես հիմա ուղի եթեր եմ մտել։ Ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մենք գտնվում ենք Հանրապետության հրապարակում։ Գլխավոր խորհրդատը Հանրապետության հրապարակում է։ Նաեւ օգտվելով առիթից ողջունում եմ ոսկե բարձիներին մեր, նաև բոլոր ընկորձիչներին, հոգևորականներին, Բարգրաց Սրբազանին մասնավորապես, եւ բոլորին անուններով չեմ ուզում, ովքեր այս օրերին, այս գիշեր չեն քնել, կանգնած են ոսկե բարի խրամատում, կանգնած են Հայաստանի Հանրապետության սահմանին, ապրեք դուք ապրեք, ձեր վարձը կատարի, իմացեք, մենակ չեք։ Ճիշտ է, դեռևս թույլ, բայց Երևանն էլ արցականքում, բայց վստահ եղեք, մենք բոլորը շատ շուտ տեսնելու ենք, թե ինչպես է հայը արթնանում, բոլորիս համատեղ ճանկերով, ինչպես է հայը արթնանում, ինչպես է հայը ոտքի կանգնում, եւ ինչպես է հայը սանձում հող հանձնողին։ Ուրեմն մեր կարգախոսը նաեւ սանձենք հանձնողին։ Մենք այսօր նաեւ այդ կարգախոսով ենք։ Մի բան էլ ասեմ ձեզ, միշտ ինձ ասում են կանգնեցնել Նիկոլին, ախր ճիշտ չի, հեռացնենք Նիկոլին։ Սիրելիներս, մենք ուզում ենք կանգնեցնել, մենք ուզում ենք սանձել։ Մենք ուզում ենք սանձել հող հանձնումը, սա մեր առաքելությունն է, մնացածը թե այդ սանձելու ճանապարհին ինչպիսի իրավիճակում մենք կարողանանք դանել համատեղ բոլորս ուսուսի տված, սա արդեն այլ խնդիր է։ Նաև ուզում եմ դիմեմ, խնդրում եմ նախ տարածեք սա, այս ուղիղ եթե տարածեք, ես հիմա կմոտենամ, ուղղակի կարող է ձայնս կդրվի, անջատեն, այսինքն ձայնս, եթե լսում է ասեք, ահա։ Ուրեմն ուզում եմ դիմեմ վանաձորցիներին, մասնավորապես վանաձորցիներին։ Վանաձորցիներ ջան, արձագանքեք, ձևավորեք պայքարի խմբեր Հայաստանի Հանրապետության, Պետականության, տարածքային ամբողջականության պաշտպանության համար պայքարի խմբեր։ Աբարանցիներ ջան, դիմում եմ նաև ձեզ, դուք ձևավորեք։ Կապանցիներ ջան, Ջերմուկցիներ ջան, շատ եմ խնդրում ձեզ, դուք ձևավորեք և անպայման կապնվեք մեզ հետ, որ մենք իմանանք ում դիմենք։ Մենք անկազմակերպության հետ մի քիչ խնդիր ունենք, բայց ես վստահ եմ, որ համատեղ ուսուսի տված այս խնդիրը մենք կլուծենք։ Հիմա ես կմոտենամ մեր ժողովրդին, այնտեղ ժողովուրդը հավաքված է, քիչ-քիչ հավաքվում է ժողովուրդը, վստահաբար մի հնարավոր է, այսինքն որ երբ մոտենամ ձայնը անջատվի, բայց արդեն հիմնականում իմացաք, մենք այստեղ ենք, մենք այստեղ ենք, մենք մեր պայքարը առաջ ենք տանելու, մենք սանձելու ենք հող հանձնողին, այսպես ասեմ, սանձելու ենք հող հանձնողին։ Հիմա ես համարձակ եղեք, սիրելիներս, ոչ մեկից չվախենաք, բացարձակապես, մենք մեր երկրի տարածքային ամբողջականությունը պետք է պաշտպանենք, սա շատ կարևոր է, սա մենք պետք է անենք։ Նաև արցախցիներ ջան, այո, մի հատ ձեզ էլ դիմեմ, հիշեցի, շատ արցախցիներ, օրինակ այսպես հարց էին բարձրացրել, թե ինչի՞ մենք նախորդ ակցիայի ժամանակ, որը 18-ին տեղի ունեցավ, ապրիլի 18-ին, հա, Ղարաբաղյան մոտ, ինչի՞ մենք Արցախ չենք վանգարկել։ Երկու կարևոր բան, մեկը, Արցախը մենք համարում ենք Հայաստան, և Հայաստան վանգարկելով նաև Արցախ ենք անցնում։ Երկրորդը, ես անձնապես, որպես Վահագն Չաղալյան, շատ այսպես Արցախ վանգագողներից ես մի տեսակ բան ունեմ, գիտեք, անձնական, այսպես, որովհետև անշուշտ անգերց վանգագողները են շատ եղել, բայց շատ շատերը ես ընտածքում Արցախը բարձ ես։ Հեսա կմոտենամ։
Արցախը վանկարկելով, Արցախը շարգելով ընդամենը կարերը արեցին եւ ոչ մի բան, եւ այստեղ ես իմ մոտ մի տեսակ վատ ասոցիացիա կա, բայց դու կարևորը նայեք մեր պահանջներին, սիրելի արցախայություն, մեր պահանջներին նայեք, մեր պահանջներից հենց առաջինը մեկը դա հենց վերաբերվում է արցախայության, վերադարձի անվտանգության եւ կարգավիճակի հարցը, այսօր ոչ մի ուժ կարգավիճակի հարց չի բարձրացնում, դա մենք եկել ենք այստեղ կառավարության մոտ եւ կարգավիճակի հարց ենք բարձրացել, ինչի մասին է խոսքը, այսինքն պետք է մենք անպայման արցախ գորանք, որ դուք դրա մեջ բան տեսնեք, չէ, մեր պահանջներից մեկը, հա, մեկը վերաբերում է մեր Սյունիքին, որպեսզի Սյունիքում միջանց չլինի, մեկը վերաբերում է մեր ոսկեբարին, Տիգրանաշենին, բոլոր այն գյուղերին, որոնք ուզում են, այսպես ասած, որպես անկլավ, որպես ադրբեջանական տարած ներկայացնել եւ հանձնել, իսկ մյուսը արդեն հենց վերաբերվում է արցախահայության վերադարձի հետ կապված։ Այսքանը, հա, մի կարևոր բան եմ ասեմ, ամսի 25-ին ենք մենք այստեղ լինելու, ճիշտ է, մենք հիմա այստեղ ենք, ամսի 25-ին ժամը 12-ին նորից մենք հավաքվելու ենք, ճիշտ է, մինչև այդ նայենք թե ինչպես կզարգանան իրադարձությունները, միգուցե մենք միշտ այստեղ մնանք, հետևեք իրադարձություններին, հիմա ես մոդենամ, միգուցե ձայնս անջատվի, բայց կարևոր չէ, արդեն ասելիքս ասել եմ, խնդրում եմ շատ տարածեք դե որ մոդենում եմ, ձայնս անջատում ենք, քլուշիդ են անում, դրա համար հերու եկա, ոնց սրճի, հեսա մոդենամ ընտեղ ու Եթե լսվում է ձայնը, սիրելի անգերներ, սիրելի հայրենակիցներ, իմ արժանապատիվ հայրություն, եթե լսվում է ձայնը, ուրեմն մենք գտնվում ենք Հանրապետության հրապարակում։ Խնդրում եմ, եւս մեկ անգամ տարածեք, ակտիվ միացեք։